Մեծ արգո նախագահ, հարգելի պատգամավորներ, օրակարգային այս հարցով ձեր քննարկման եմ ներկայացնում քրեակատարողական ծառայության մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին նախագիծը։ Ըստ էության նախագծի հենքում ընկած է հետևյալ խնդիրը. այս պայդրությամբ քրեակատարողական ծառայության մասին օրենքում առկա կարգավորումների համաձայն ծառայողների վերապատրաստումն իրականացվում է եւ կատարողականի գնահատումն իրականացվում է քաղաքացիական ծառայության մասին օրենքով սահմանված կարգով։ Բայց պետք է նշեմ, որ ստվար զանգվածը ըստ էության հաստիքակազմի ոչ թե քաղաքացիական ծառայողներ են քրեակատարողական համակարգում, այլ քրեակատարողական ծառայողներ են։ Եվ ըստ այդ անգամ հենց քաղաքացիական ծառայության մասին օրենքն ինքնին նախատեսում է, որ այս ծառայության դեպքում իրոք առկային առանձնահատկություններ եւ կարող են մի շարք ինստիտուտների դեպքում սահմանվել հենց այդ առանձնահատկությունները, որոնք բնորոշ են քրեակատարողական ծառայությանը։ Ըստ այդմ, հաշվի առնելով այն հանգամանքը, որ օրինակ պահպանության ապահովման ստորաբաժանման աշխատակիցները լինելով քրեակատարողական համակարգից, այսպես ասեմ, դուրս հատվածներում ծառայություն իրականացնող չօգտվելով տարբեր կատարողականի գնահատման գործիքներից, ըստ էության չեն կարող ունենալ այն նույն կատարողականի գնահատումը, ինչ նախատեսված է քաղաքացիական ծառայության պաշտոն զբաղեցնող անձանց համար։ Ըստ այդմ, նախագծային մոտեցումն այն է, որ այս դեպքում ևս սահմանվի առանձնահատկություն եւ կատարողականի գնահատման հետ կապված լինեն առանձնահատկություններ։ Քրեակատարական ծառայության մասին օրենքով նախատեսվում է վերապատրաստումների կարգը ըստ էության փոխել, հիմքում դնելով երկու հանգամանք։ Առաջինը կլինի իրապես առանձնահատկությունների հաշվառմամբ իրականացված անհատական կարիքների գնահատումը կատարողականի գնահատման տեսքով, եւ երկրորդ հանգամանքը գերակա խնդիրների արդյունավետ լուծման ուղված քրեակատարողական ծառայողների մասնագիտական գիտելիքների եւ կոմպետենցիաների զարգացման անհրաժեշտության դեպքում ոչ ուշ քան 3 տարի մեկ անգամ պարբերական վերապատրաստման կառուցակարգը։ Ինչու է նախատեսում այս տարբերությունը ի տարբերություն քաղաքացիական ծառայության, որովհետեւ այնտեղ հիմնական վերապատրաստման հենքը հենց կատարողականի գնահատումն է, որովհետեւ ունենք մի շարք միջազգային ստանդարտներ, որոնք փաստում են, որ ոչ միայն անհատական կարիքից պետք է ելնել, այլ նաեւ պարբերաբար պետք է թարմացնել քրեակատարողական ծառայողների գիտելիքներն ու հմտությունները, որովհետև զարգացող են հարաբերությունները, տարբեր խնդիրներ են ի հայտ գալիս ծառայության ընթացքում, եւ պետք է նաեւ ad-hoc իրավիճակներին եւս համապատասխան կառուցակարգեր նախատեսենք վերապատրաստման համար։ Անցումային ժամանակահատվածի համար նախատեսվել է անցումային դրույթ, համապատասխան որի վերապատրաստման կարգը սահմանվելու է համապատասխան նախարարի, այս դեպքում արդարադատության նախարարի հրամանի շրջանակներում, եւ ոլորտը համակարգող նախարարի հրամանը ընդունվելու է օրենքի պաշտոնական հրապարակումից հետո հնգորյա ժամկետում։ Հարգելի գործընկերներ, նախորդիվ քննարկում էին քրեակատարողական նոր օրենսգրքի նախագիծը, եւ այս նախագիծը նաեւ միտված է այդ օրենսգրքի սահուն իմպլեմենտացմանը, որովհետեւ մեր ծառայողները ամեն դեպքում առնչվելու են նոր ինստիտուտների, նոր կարգավորումների, հետեւապես պետք է ունենանք նաեւ համապատասխան վերապատրաստումներ, որպեսզի նրանք պատրաստ լինեն օրենսդրական տարբեր կառուցակարգերը իրացնելուն եւ արդյունավետ կերպով նաեւ ապահովելով ազատությունից զրկված անձանց բոլոր իրավունքները։ Ըստ այդմ կկազմակերպեն համապատասխան վերապատրաստումներ այս նոր կարգի հաշվառմամբ նաև, եւ արդյունքում մենք պարբերաբար կթարմացնենք մեր ծառայողների գիտելիքներն ու հմտությունները։ Իհարկե, ընդհանուր առմամբ նաև քրեակատարողական օրենսգրքի ֆոնին առադառնալով այս ոլորտում մեր ունեցած առաջնահերթությունը, պետք է նշեմ, որ վերապատրաստումը ըստ էության միայն միակ լուծումը չի կարող հանդիսանալ, եւ քրեակատարողական ծառայողների դեպքում մենք որթեգրել ենք այն քաղաքականությունը, որ բարեկային ծառայության օրինակով ունենալու ենք նաեւ պատրաստման process, որպեսզի հենց պատրաստեն քրեակատարողական ծառայող, հետագայում արդեն հմտությունները կատարելագործելու նպատակով իրականացնենք վերապատրաստման աշխատանքները։ Աշխատանքները այս ուղղությամբ ընթացքի մեջ են գտնվում, եւ առաջիկայում կարծում եմ դեռևս առիթ կունենանք անդրադառնալու այս նոր կառուցակարգին, որը վերաբերում է հենց ծառայողների պատրաստմանը։ Թերևս այսքանը, շնորհակալ եմ։